Բարև ձեզ։ Բարև Աշխեն ջան, ոնց ենք սկսել։ Ոնց որ միշտ լավ տրամադրությունով, ոնց են քաղաքացիների հոսքը ոնց ա եղել այսօր։ Համեմատաբար։ Այսինքն ոնց որ ամեն օր են հաճախում, ոնց հաճախում են, հաճախում են։ Այսպես սկսվում է մեր ամենօրյա աշխատանքային օրը։ Ամենը սկսվեց, երբ ես ընդամենը 17 տարեկան էի եւ իմ երազանքի ետևից գնալու համար բարձրագույն ուսումնական հաստատություն պիտի ընդունվեի։ Եվ ժամանակը այնպիսին էր, որ չընդունվելու դեպքում պարտադիր նախապայման կար պետության կողմից դրված, որ պիտի ունենայիր անպայման ստաժ աշխատանքային ու բանվորական ստաժ պիտի լիներ, որպեսզի հաջորդ տարին թույլատրեին մասնակցել նորից բուհական ընդունելություններին։ Իմ բախտը այդ տարի չբերեց, այսինքն չստացվեց, հաջողությամբ չավարտվեց իմ բուհ ընդունվելու քննությունները եւ ես ստիպված պիտի աշխատեի։ Սկիզբը որպես պարտադրանք էր, այսինքն իմ համար շատ դժվար էր անմիջապես այդ դպրոցական նստարանից հետո պետական համակարգ ընդունվեցի աշխատանքի որպես ցրիչ։ Աշխատեցի այդ 1 տարին եւ այդ 1 տարվա ընթացքում հասկացա, որ հետաքրքիր էր։ Սկսեցի սիրել իմ աշխատանքը, որովհետեւ դժվարության հետ մեկտեղ ինձ հետաքրքիր էր փաստաթղթերի հետ աշխատելը, գրանցամատյաններում գրառումներ անելը, իմ համար ինչ-որ նոր կյանք էր, նոր իրավիճակ էր եւ սիրեցի կոլեկտիվը։ Հետո հասավ արդեն այն պահը, որ պիտի նորից դիմեի բարձրագույն ուսումնական հաստատություն։ Այսինքն պիտի որոշում կայացնեի թողնել աշխատանքը ու գնալ իմ երազանքների հետևից։ Բայց այդ ընթացքում այնքան մերվել էի կոլեկտիվի հետ, անկեղծանամ գնահատել էին իմ աշխատանքը եւ կոլեկտիվի կողմից ստացա առաջարկ չթողնել աշխատանքը եւ փորձել հեռակայի եղանակով ընդունվել ու շարունակել աշխատանքը։ Ես հասկացա, որ այն է, ինչ որ ես ուզում եմ։ Հենց այդտեղ էլ ծանոթացա ամուսնուս հետ, կազմեցի ընտանիք եւ առաջնեկի ծնունդից հետո գնացի ֆիզիոլոգիական արձակուրդ։ Այլևս չկար այն կոլեկտիվը, որտեղ որ ինձ ճանաչում էին, որտեղ որ գիտեին իմ աշխատանքին, ծանոթ էին եւ գնահատում էին ինձ, ու ամեն ինչ պիտի նորից սկսեի։ Դժվարությունները ինձ չհուսահատեցին, ես չընկճվեցի եւ քայլ առ քայլ, փուլ առ փուլ նորից հասա այն ամեն ինչին, ինչից որ կանգ էր առել իմ աշխատանքային գործունեությունը եւ այդ ընթացքում ունեցա պաշտոնական առաջընթաց։ Այս տարի սեպտեմբերին կլրանա 39 տարին, որ աշխատում եմ այս համակարգում։ Տարիների ընթացքում նաեւ ձեռք եմ բերել այն փորձառությունը պրակտիկ աշխատանքում, որին նվիրվել եմ, որովհետև անկեղծ սիրում եմ իմ աշխատանքը։ Մենք աշխատում ենք սոցիալական ամենակարիքավոր շերտի հետ, ովքեր ունեն բազում խնդիրներ։ Եվ այն գիտակցումը, որ պետական քաղաքականության մեջ, ծրագրերում դու ներգրավված ես եւ մի մասն ես կազմում այդ ամեն ինչի, որ կարող ես ինչ որ ձևով քո օգտակարությունը բերել այդ մարդկանց
Սա շատ կարևոր նշանակություն ունի իմ համար։ Իմ համար շատ կարևոր նախապայման է, որ մեր ստորաբաժանման աշխատակիցները, ովքեր առաջինն են ծանոթանում քաղաքացիների խնդիրներին, առաջինն են հանդիպում քաղաքացիներին, իրենց վերաբերմունքով, իրենց պահվածքով, իրենց իրազեկվածությամբ եւ պատրաստվածությամբ կարողանան ամբողջությամբ բավարարել քաղաքացիներին։ Եթե նույնիսկ պիտի պատասխանը լինի մերժումը, դա պիտի այնքան գրագետ ձևով արվի, որ քաղաքացին երբեք վիրավորված եւ չլսված չգնա այստեղից։ Ես կարծում եմ, որ մեր շրջապատում մեզ պիտի տեսնեն ժպիտով, ցանկացած պարագայում իրենք մեզ պետք է տեսնեն իրենց աջակցող, իրենց կողքը կանգնած եւ իրենց ապավեն։ Եվ այս ամեն ինչի մեջ ամենակարևորը այն է, որ լարված օրվա ավարտին, այս թողբոհից հետո գիտեմ, որ տանին սպասում են իմ թորնիկը, սպասում է իմ փոքրիկ հրաշքը, ում տեսնելու, գրկելու համար թողնում եմ այս ամեն ինչը ու շտապում եմ տուն։ Ռոզին փոխել է իմ կյանքը ամբողջությամբ, արդեն 2 տարեկան է իմ աղջիկը եւ իր ծնվելուց հետո իմ երջանկությունը կարծես ավելի ամբողջական է դարձել։ Իմ կարծիքով կնոջ դերը ընտանիքում դա բոլորին միավորելու մեջ է։ Շատ կարևոր է, որպեսզի կինը կարողանա ճիշտ կառավարի ժամանակը։ Եթե ստացվի կնոջ մոտ կառավարել ժամանակը, ինքը կկարողանա արդեն ժամանակ գտնել եւ աշխատանքի համար, եւ ընտանիքի համար։ Կարողանա լինել աջակցող կին, կարողանա լինել բարեհոգի մայր, սիրող տատիկ եւ պատասխանատու մասնագետ, համատեղել այդ ամեն ինչը իրար հետ։ Ազդակը, հասարակության հետ արտաքին գործոնը մեծ ազդեցություն ունի կնոջ վրա եւ այս դեպքում կինը ինքը պիտի որոշի, թե որքանով է ինքը պատրաստ գնալու իր ընտրած ճանապարհով։ Կանանց համար ավելի դյուրին է դարձել հասարակության մեջ իրենց տեղը գտնելու հարցում։ Ուղղակի յուրաքանչյուր կին պիտի վստահի իր ուժերին, միայն իր ուժերին, հավատա եւ այդ հավատով հաղթահարի բոլոր դժվարությունները, չընկճվի, որովհետեւ հենց այդ դժվարություններն են ավելի կոփում եւ ավելի ուժեղ դարձնում կնոջը։ Աշխատելով չի դառնում լավ մասնագետ։ Կինը իր օրինակով ձևավորում է նաեւ ապագա սերունդ։ Կարծում եմ, որ ցանկացած կին պիտի ընտրի այն ուղին, որը իրեն կբերի երջանկություն եւ բավարարվածություն։ Ուղին ընտրելու ընթացքում հանդիպած խոչընդոտներն ու դժվարությունները երբեք չընկճեն կնոջը։ Պատրաստ լինի առաջ գնալու եւ հասնելու այն նպատակին, որին սպասում է իր ընտանիքը, որին հավատում է իր ընտանիքը, ընտանիքում տիրող փոխըմբռնման ինչ-որ բանաձև դժվար կլիներ միայնակ գտնել։ Այ աղջիկը նորից եկավ իմ մոտ, ամեն ինչ նորից հարթվեց, խաղաղվեց իմ հոգին։ Իսկ մասայա հենց բանաձևը։